ժամանակ թերթը գրում է։ Ուրբաթ փետրվարի 19-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում կայանալու է Պողոս Պողոսյանի սպանության վերաբացված գործով առաջին դատական նիստը։ Պողոս Պողոսյանի իրավահաջորդի ներկայացուցիչ փաստաբան Հարություն Բաղդասարյանը ժամանակի հետ զրույցում ասել է, որ շատ կարևոր խնդիր կա, որը մեծապես կախված է դատախազությունից։ Բանն այն է, որ եթե գործի քննությունը շարունակվելու է նախկին քրեական օրենսգրքի 103-րդ հոդվածով, ապա շատ հավանական է, որ պաշտպանության կողմը դիմի և վաղեմություն կիրառելու հարց բարձրացնի։ Այսինքն միջնորդի, որ վաղեմության հիմքով գործի քննությունը կարճվի։ Ժողովուրդ թերթը գրում է. Չնայած 3 կառավարության նիստը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը փորձեց սկսել լավլուրով և տնտեսության առողջացման մասին հայտնել, սակայն իրականում դա այնքան էլ այդպես չէ։ Նախ նշենք, որ նիստի մեկնարկին վարչապետը նշել է Հայաստանի տնտեսությունը հետ ճգնաժամային վերականգնման առաջին նշաններն է ցուցադրում փետրվար ամսվա առաջին 15 օրերի տվյալներով, Հանրապետությունում հսկիչ դրամարկային կտրոններով և հաշվարկային փաստաթղթերով արձանագրվել է 604,000 գործարքով ավելի, քան նախորդ տարվա փետրվարի առաջին 15 օրերին, իսկ դրամաշրջան առությունը նախորդ տարվա փետրվարի առաջին 15 գորերի համեմատ աճել է 12% կամ շուրջ 31 միլիարդ 400 միլիոն դրամով։ Փաշինյանը նաև նկատել է, որ համեմատում է 2020-ի փետրվարի հետ, մի շրջանի, երբ Հայաստանի տնտեսությունը դեռ վնասներ չէր գրել համավարակի պատճառով։ Սակայն այս տվյալներն այնքան էլ ոգևորող չեն, քանի որ սպառման ծավալների աճն իրականում պայմանավորված է կորոնավիրուսի և պատերազմի պատճառով, հետաձգված ծախսերի հետ, որոնք մարդիկ հիմա են իրականացնում։ Եվ առհասարակ արդարացված չէ խոսել տնտեսության վերականգնման մասին, հիմք ընդունելով միայն վերջին 2 շաբաթվա միտումները, մանավանդ երբ նախորդ տարի մեծանկումների տարի էր։ Սակայն դրա հետ մեկտեղ նկատենք, որ ճգնաժամային 2020-ին նախորդած 2019 թվականը Հայաստանը փակել էր վերջին 12 տարիների կտրվածքով աննախադեպ մեծ 7.6% տնտեսական աճով, ինչին հաջորդած արդեն 2020 թվականի հունվար և փետրվար ամիսներին ևս տնտեսական ակտիվության ցուցանիշը բարձր 8.9%։ Վարչապետը նաև նշել էր, թե աճել են արտահանման և ներմուծման ծավալները փետրվարի առաջին 15 օրվա ընթացքում, սակայն թվեր չէին հնչել։ Դրան զուգահեռ նկատենք, որ Հայաստանը 2020-ի հունվար-դեկտեմբերին արտահանել է 2 միլիարդ 544 միլիոն 482 700 դոլարի ապրանք, 2019-ի 2 միլիարդ 648 միլիոն 582 800 դոլարի համեմատ։ Այսպիսով արտահանման ծավալը 2020-ին նվազել է 3.9%-ով, 2019-ի համեմատ 2020-ին ապես 50.9%-ով նվազել է վերգետնյա օդային և ջրային տրանսպորտի միջոցների արտահանումը։ Հայաստանը 2020-ին իրականացրել է 4 միլիարդ 559 միլիոն 392 800 դոլարի ներմուծում։ Ամենաշատ ներմուծում Հայաստանն արել է Ռուսաստանից։ Ներմուծման ծավալներում ամենամեծ մասը բաժին է ընկնում մեքենաներին, սարքավորումներին և մեխանիզմներին 873 միլիոն 879 400 դոլարի։ Երկրորդ տեղում հանքահումքային արտադրանքն է 744 միլիոն 957 700 դոլարի։ Հրապարակ թերթը գրում է. Հայաստանում մի շարք համայնքապետերի ավականիների լիազորություններն ավարտվել են, իսկ նոր ընտրություններ արտակարգ և ապա ռազմական դրության պայմաններում չեն անցկացվում։ Կառավարությունը հերթական հակասահմանադրական նախաձեռնությամբ է հանդես եկել, շրջանառության մեջ է դրել նախագիծ, որով առաջարկվում է երկարաձգել լիազորությունների ժամկետը լրացրած ավականիների լիազորությունը մինչև նոր ընտիր ավականու ձևավորումը։ Սակայն նույնը չի նախատեսվում համայնքների ղեկավարների պարագայում։ Ճիշտ հակառակը, կառավարությունը համայնքապետերի ժամանակավոր պաշտոնակատարներ է նշանակում, ինչը խտրակ կան վերաբերմունք է ընտրված համայնքապետերի նկատմամբ։ Թերթի իշխանական աղբյուրները անկեղծանում են, որ քրեական գործեր հարուցելով չկարողացան ազատվել անցանկալի համայնքապետերից, հիմա կփորձեն օգտվել ռազմական և արտակարգ դրության ռեժիմներից։ Այն համայնքապետերը, որոնց պաշտոնավարման ժամկետները կլրանան, կփոխարինվեն իշխանության սրտի թեկնածուներով, որոնք հետագայում ոտքերը կպնդացնեն ու կընտրվեն այդ պաշտոնում։ Ժամանակ թերթը գրում է։ Ժամանակի տեղեկություններով Աբխազիայի իշխանությունները մեծ ներդրումներ են իրականացնում Սուխումի քաղաքի օդանավակայանը վերանորոգելու համար, ըստ թերթի աղբյուրի օդանավակայանը կօգտագործվի Սուխումի Ստեփանակերտ կանոնավոր չվերթների իրականացման համար։ Օդանավակայանը փակվել էր վերած աբխազական պատերազմի ժամանակ և հետագայում չէր վերագործարկվել, քանի որ դրա տնտեսական նպատակահարմարությունը չկար։ Աբխազիայի բնակիչները Ռուսաստան էին գնում կամ ավտոմոբիլային տրանսպորտով կամ երկաթուղով, որն անհամեմատ ավելի մատչելի է։ Իսկ հիմա այդ երկաթուղին կարող է աշխատել, քանի որ Սուխումիով Ռուսաստան կգնան Արցախի բնակիչները։ Ժողովուրդ թերթը գրում է։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ փետրվարի 23-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արա Էվազյանը գալու է ազգային ժողով։ Թերթի տեղեկություններով այդ օրը նա հանդիպելու է տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամներին։ Թերթը տեղեկացել է, որ քննարկման թեման տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման ներկա մարտահրավերներն են հետպատերազմյան Հայաստանում։ Հավելենք, որ ազգային ժողովը մյուս շաբաթ սկսելու է մշտական հանձնաժողովների նիստերը, քանի որ արդեն մարտի 2-ին մեկնարկելու է հերթական նստաշրջանը։
Նշենք, որ փետրվարի 24-ին պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը քննարկելու է Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որի հեղինակը Իմքայելը Խմբակցության падգամավոր Գևորգ Պապոյանն է։ Այս նախագծով վերջինս առաջարկում է փոփոխության ենթարկել զինծառայողների ապահովագրության հիմնադրամին տրվող գումարների չափը։ Իսկ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում էլ կքննարկվեն սահմանադրական օրենքներ։ Երկրորդ ընթերցում պետք է անցնի հակակոռուպցիոն կոմիտե ստեղծելու մասին օրենքն ու դատական օրենսգիրքը։ Ընդհանուր առմամբ խորհրդարանի հաջորդ նստաշրջանը թեժ է լինելու։ Հրապարակ թերթը գրում է. Այսօր փետրվարի 19-ին կկայանա բնակչության հատուկ սպասարկում Հոակի այսպես կոչված թաղման բյուրոյի տնօրենի Թափուր պաշտոնի մրցույթն, այս պաշտոնը Թափուրը 2020 թվականի սեպտեմբերի 11-ից տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել Մարությանի ընկեր Վահե Խաչատրյանը, նախկին ոստիկանապետ Ալիք Սերգեյիչի եղբոր փեսան։ Թերթի տեղեկություններով Մարությանն ամեն ինչ անում է, որ այս յուղոտ պաշտոնին նշանակվի իր մտերիմը, սակայն մրցույթին մասնակցելու համար դիմել է 5 թեկնած ու ուստի թեժ մրցակցություն է սպասվում։ Հիշեցնենք, որ Խաչատրյանը նախկինում զբաղեցնում էր Երևանի քաղաքապետանի աշխատակազմի քարտուղարի պաշտոնը։